Երբ կհասնես? Ես արդեն օպերայի բակում եմ, Թումանյանի արձանի մոտ։ Լավ, սպասում եմ, Ալի։ Ախ, Երանի թե լիներ մի հնար, այդ ժպիտը միշտ քո դեմքին մնար։ Ես վախենում եմ մի ժամից հետո խնջույքը անցնի, ու կյանքիս դժգոհ մտածմունքներով դարձյալ դու տխրես։ Երանի չէր թե մնա իր այդպես։ Ախ, Երանի թե լիներ մի հնար, այդ ժպիտը միշտ քո դեմքին մնար։ Ինչքան սիրուն ա գրել։ Մարդ մի 100 տարի շուտ ծնվեր, կարողանար էս ամենը անձամ Թումանյանից լսել։ Երազանքի պես բանա։ Այդ ինձ ես կարդում։ Ավանում ես, հա՞։ Վերև նայիր, այստեղ։ Ահա։ Դուք։ Բայց ո՞նց։ Անունդ ինչ է։ Ռուբեն։ Ռուբեն։ Ասում ես կուզեիր գրչից թողածը ինձնից լսել, հա։ Հհհ, շատ։ Դե ուրեմն լսիր։ Դու մի հավատար ժպտուն աչքերին, շատ անգամ նրանք ծաղիկներ են վառ, բուսած կորստյան անդունդի ծայրին միամիտ մարդկանց քարշելու համար։ Ահա պոետն էլ պատրանքով հարբած գերվեց մի անգամ ժպտուն աչքերի, ու որքան տանջվեց, տարապեց խապված, և որքան սրտում գանգատներ ունի։ Դու շատ մի խապվի ժպտուն աչքերից, շատ անգամ նրանք ծաղիկներ են վառ, ծլում են սրտի ավերակներից տխուր հատակը ծածկելու համար։ Ահա պոետն էլ տարապած մի մարդ, որ սրտում այնքան գանգատներ ունի, բայց հաճախ այնպես ժպտում է զվարթ, ասես թե քեզնից բախտավոր լինի։ Հիասքան չէր, իզուր չէ, որ ձեզ ամենայն հայոց բանաստեղծ են կոչում։ Քանի դու ու քեզ նմանները հիշում են ինձ, ես ու իմ բանաստեղծությունները դեռ երկար կապրենք։ Իսկ հիմա գնա, գնա, բայց հիշիր, եթե մի օր գաս այցելու իմ շիրմին ու նորաբույս վառ ծաղիկներ տեսնես փռված չորս կողմին, դու չկարծես, թե հասարակ ծաղիկներ են ոտքիդ տակ, կամ թե գարունն է այն բերել իմ նոր տունը զարդարել։ Դրանք չերքված իմ երկերն են, որ սրտումս ես տարա։ Դրանք սիրո այն խոսքերն են, որ դեռ չասած ես մեռա։ Չէ, դուք չեք մեռել, դուք հավերժ եք, Թումանյան։